Ինչքան ինտենսիվանում են հայ-ադրբեջանական բանակցություններ այսպես կոչված խաղաղության փաստաթղթի շուրջ, այնքան ինտենսիվ թշնամին կրակում է Հայաստանի ու Արցախի վրա։ Մինչ արտաքին գերատեսչությունների ղեկավարներ Միրզոյանն ու Բայրամովը ԱՄՆ-ում բանակցում էին, Ադրբեջանի զինուժը ԱԹՍ-ներով ու հրետանիով հարվածում էր Արցախի Մարտունուն ու Մարտակերտին։ 4 զոհ ունենք, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնում է իրենցից մեկ վիրավորի մասին։ Վաշինգտոնյան բանակցություններում Հայաստանի Հանրապետության պատվիրակությանը անհապաղ դադարեցնել մեկնարկած բանակցությունները մինչև Արցախի հետ շփման գծում և Հայաստանի Հանրապետության սահմաններում լիակատար հրադադարի հաստատումը և այն պահպանելու փաստաթղթային երաշխիքների տրամադրումը։ Հակառակ պարագայում բանակցությունների շարունակումը կնշանակի ադրբեջանական կողմի ագրեսիվ պահվածքի խրախուսում և միջազգային մակարդակով արտոնություն։ Խաղաղության պայմանագրի շուրջ տեղի ունեցող այս բանակցությունները նույնպես իրականում ոչ այլ ինչ են, քան տարածաշրջանում տևական խաղաղության ու կայունության հաստատման մթնոլորտի ձևավորման նմանակում, իբր թե միջազգային ջանքերի համատեքստում։ Կես տարուց ավելի շրջափակված ու հումանիտար աղետի առջև հայտնված Արցախի խորհրդարանը կոչ է անում միջազգային կառույցներին հայտարարություններից, խորհուրդներից ու հորդորներից բացի անցնեն գործնական քայլերի՝ զսպելու Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը։ Պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ՝ զսպելով նրա ագրեսիվ նկարտումները։ Համոզված ենք, որ երկակի ստանդարտներով գործելավոճը ավելի է ոգևորում Ադրբեջանին, նրան դարձնելով սանձարձակ և անվերահսկելի։ Արցախի խորհրդարանի նախագահը Ռուսաստանին հորդորում է խաղաղապահների միջոցով անցնել ավելի կոշտ քայլերի, կասեցնելու Ադրբեջանի հակամարտկային ու ագրեսիվ գործելավոճը։ Ցավոք սրտի, այս քաղաքական օրակարգի դեմ հակամարտության լուծմամբ զբաղվող միջնորդ կողմերը ոչ մի առարկայական քայլեր չեն ձեռնարկում հարցին վերջնական և արդարացի լուծում տալու համար։ Հայտարարություններից զատ չկա ոչ մի պատժամիջոց, առարկայական քաղաքական քայլ, որը կզսպի Ադրբեջանի ահաբեկչական քաղաքականությունը։ Եվ այդ իսկ պատճառով Ադրբեջանը շարունակում է ամենաթողության մթնոլորտում իրականացրել իր դավադիր ծրագիրը։ Ադրբեջանն արհամարում է բանակցությունները, կոչերն ու միջազգային դատարանների որոշումները, քանի դեռ Բաքվի բռնապետին ոչ պատժում են ու ոչ էլ պատասխանատվության ենթարկում, հետևանքները լինելու են ավելի ծանր։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։